Եվ այսպես դուք որոշել եք ձեր երեխային տանել հոգեբանի մոտ մասնագիտական աջակցություն ստանալու նպատակով։ Երբեմն ծնողները բացասական լույսի ներքո են ներկայացնում այդ ամենը, ասում են երեխային, որ նա իրեն շատ չար է պահում կամ որևէ խնդիր ունի, այդ պատճառով տանում են հոգեբանի մոտ, կամ այ կտեսնես, կտանենք հոգեբանի մոտ եւ նա քեզնից մարդ կստեղծի, ու նմանատիպ այլ արտահայտություններ, որոնք իրականում երեխային արդեն իսկ բացասական տրամադրվածություն են տալիս մասնագետի նկատմամբ։ Դրա փոխարեն դուք կարող եք երեխային բացատրել, որ այս պահին դուք տանում եք իրեն, օրինակ, մասնագետի մոտ, որպեսզի մասնագետը կարողանա իրեն օգնել, որպեսզի նա կարողանա ավելի հեշտ հասկանալ իր սեփական հույզերը, սեփական ցանկությունները, պատկերացնել, թե ինչ է իր հետ կատարվում, ինչ կարող է անել, որպեսզի տրամադրությունը բարձրանա, ընկճվածությունն անցնի և նմանատիպ շատ այլ փաստարկներ։